թե թուկաղամն օգտվում է մեղմել շաքարախտի խնդիրները, բորբոքումները, խոլեստերինը, ոսկորներն ու արյունը։ Երբևէ մտածել եք, որ որոշակի բաղադրիչ օգտագործելիս կնվազեցնեք քաղցկեղի առաջացման ռիսկը, իսկ ավելի կոնկրետ՝ ստամոքսի քաղցկեղի։ Այս բաղադրիչը գրեթե միշտ մեր սեղանին է, թարմ ամռան սեզոնին և ձմռանը։ Եթե մտածեցիք կաղամբի մասին, ապա չսխալվեցիք։ Թթուկաղամբը հարուստ է վիտամին C-ով, այն շատ սննդարար է և բուժիչ հատկություններ ունի։ Այն միշտ բարձր է գնահատվել, հատկապես որպես դեղամիջոց։ Կաղամբի 100 գրամը պարունակում է 20 միլիգրամ վիտամին C, վիտամին A, ֆոլատեթու, մագնեզիում, երկաթ, ֆոսֆոր, կալցիում, կալիում, սոդա և պրոտեին։ Այն վիտամին B12-ի հրաշալի աղբյուր է, այդ իսկ պատճառով այն հատկապես խորհուրդ է տրվում բուսակերներին։ Թթուկաղամբն օգտագործում են շաքարախտն ու բորբոքումները բուժելու նպատակով։ Այն թարմ կաղամբից տարբերվում է նրանով, որ պարունակում է պրոբիոտիկ բակտերիա։ Բացի իր համից, այն նաև շատ օգտակար է առողջությանը։ Պարունակում է ֆիտոսննդարար տարրեր, որոնք պաշտպանում են օրգանիզմը ստամոքսի քաղցկեղից։ Թթուկաղամբը հանգստացնում է ստրեսը, ամրացնում է իմունիտետը, երիտասարդացնում և պաշտպանում է մաշկը արևի ճառագայթներից, իջեցնում է խոլեստերինը, օգնում է արյան կարմիր գնդիկների առաջացմանը, քանի որ հարուստ է B12-ով, լավացնում է տրամադրությունը, օրգանիզմից դուրս է բերում տոքսինները, ամրացնում է ոսկորները։